Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադ։ 18 տարի խաղաղապահ առաքելություն։ 2004 թվականի փետրվարի 14-ին խաղաղապահ առաջին դասակը մեկնեց Կոսովո, 2005-ից Իրաք, 2010-ից Աֆղանստան, ապա Լիբանան 2014 թվականից։ Այս պահին Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադի զինծառայողները խաղաղապահ առաքելություններ են իրականացնում Կոսովոյում և Լիբանանում։ Կարգախոսն է, խաղաղապահությունը միայն զինվորական գործ չէ, բայց միայն զինվորականները կարող են այն իրականացնել։ Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադը հայտարարում է ընդունելություն։ Միջազգային խաղաղապահ առաքելություններ, միջազգային բազմազգ զորավարժություններ, վերապատրաստում միջազգային ռազմական հաստատություններում, օտար լեզուների ուսուցում, արեստավարժ զինվորականների պատրաստում միջազգային խաղաղապահի մասնագիտությամբ, բարձր աշխատավարձ։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 022 29 42 25 հեռախոսահամարով։